արձագանքներ են եղել։ Ամենատարբեր։ Որտեղից եք։ Լրագիր եմ կայքից։ Տարբեր, ասենք, մեծամասամբ վարորդները համաձայն են, լռում են, ասում են, որ գտնատվա, ով չի դա մենք դեմ չենք։ Մեկ-մեկ մի երկու վարորդ ուղղակի ասում են, քաղաքապետարան կխոսան, մի կպցրեք եւ այլն։ Հիմնականում Վարորդները ասում են, որ մենք էլ ձեր հետ ենք։ Մի րոպե, բայց որտեղ։ Դրա մեկ կողմից 50-ները չի գնում վարորդ ով չունի գնում է գցի տերերը։ Բայց լուծում եք մեկամեկանից ուզում եք, ստիպված ուզում եք։ Երեք մի վճարեք։ 100 դրամ, ավել չտաք։ Դուր ինձ ասի չեմ ասում են 100։ Հեչ եմ ասում։ 150 են։ Իրավունք, ժողովուրդ իրավունք ունեք չվճարելու։ Վճարեք, ժողովուրդ, մի վախեցեք, մի վճարեք։ Ինչի չվախենալ։ Գործադուլ։ Այո։ Գործադուլ։ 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 Բա դրա համար է Գործադուլ։ Մենք քիչ ենք, ձրադությունն ա մեր։ Մենք ձեր դեմ չենք։ Մենք ձեր համար ենք անում։ Բոլոր հոծեր գրպանտերերին ա գնում այդ 50 դրամ։ Մենք գիտենք, որ ձեր գրպանը չի գնում։ Հա, ոչինչ։ Ինչ եք նստի, չեմ մեկնում, գործադուլ եմ։ Գործադուլը, գործադուլը, քշում եմ գարաժ, ասում եմ չեն տալ։ Ջղին ջեր թուղթն է, գցին են դե։ Երեքշաբթի օրը միացեք բոլորով մի քշեք։ Տեսնեմ ինչ ա լինել։ Շոֆեր դոկտոր չկարեք։ Այո, մի քշեք։ Միասին որ պայքարենք, ամեն ինչի կհասնենք։ Մենք ուղղակի գցում ենք իրար վրա։ Պետք չի, մի օրի ենք, իրանք էլ մենակ հարստանում։ Էսի մեր Ոչ մենք, ոչ պատճառով էլ չի։ դուք։ Վարորդ ջան, էսի մեր պատճառով չէ, էսի այդ հաստափորների պատճառով ա, ժողովուրդ։ Գնացեք, ասեք ժողովուրդը, ասեք։ Հրաժարվեք։ Բոլորս կանգնենք, մի քշեք։ Բոլորը ձեր օրինակի հետ են։ Երեքշաբթի օրը բոլորն եկեք։ Մեր ընտանիքում էլ հաստատ մարդ կա, որ իրենք քվեարկում են։ Գործադուլ արեք։ Էս որ համար է։ Նկարի, պապի նկարի։ Այն 100 նայ, ջղաց նկարի։ Նյադր մեջ 150 դա, ո՞րտեղ է նա։ Պարոն ջան, էստես։ Երեքշաբթի ժամը 11-ին միացեք քաղաքապետարանում, գործադուլ արեք։ Բոլորով պետք է գործադուլ անենք։ Չգիտեմ, մենք ես Ես չեմ, ես չեմ։ 5 համարի ավտոբուս ես ասել։ Մենք այսօր ակցիա ենք կազմակերպում, եւ 5 համար, կարծեմ 5 համարի ավտոբուսներ, բայց իրական չգիտենք, ես ուղղակի չհասցրեցի տեսնել։ Երբ ես մտել էի ներս եւ մարդկանց կոչ էի անում, այսպես նույն բանն ա եղել, բայց ինձ չթողեցին, որ ես չթողեցին, որ ես Իջի, իջի, իջի։ Դու այդ գործ ունես, որ փոխում ես։ Ինչա, դու ճիշտ հասկացա, ես իմ գործն է, ես իմ գործն եմ կատարում։ Դե ուրեմն ինչի ես Ռոբոտ չես, մարդ ես։ Նստել եք Ռոբոտ չես։ Այս նույն բանն ա եղել, երբ ես ուզում էի կոչ անել մարդկանց, որպեսզի վճարեն 100 դրամ 150-ի փոխարեն, եւ ինքը սկսեց շարժվել, ես խնդրեցի դուռը բացել, որպեսզի ես իջնեմ, բայց չբացեց մարդը եւ իմ պայուսակը մնացել է դռան արանքում։ Մարդիկ բոլորը բղավում էին՝ կանգնի, կանգնի, թող մարդը իջնի, բայց ինքը արագացրեց ավելի ու ես չկարողացա ինձ պահել, ես ընկա գետին, գլուխս խփեցի ու մարդիկ ինձ օգնեցին։ Մենք համապատասխան քայլեր անպայման կձեռնարկենք, բայց ուզում ենք ասել, որ ոչ բոլոր վարորդներն են, որ պատրաստակամ են մեզ հետ համագործակցելու, չեն հասկանում, որ մենք իրականում այս Կարևոր վարորդը ասում է 150-ը, ես համաձայն եմ։